Հաջորդը խեցգետինն էր։ Տեսնենք, ինչ է սպասվում խեցգետիններին հաջորդ շաբաթ, ապրիլի 26-ից մայիսի 2-ը։ Անձնական կյանքի համար, աշխատանքի համար, ֆինանսների համար և ևս մի լրացուցիչ կարթ։ Անձնական կյանքում, օ, անձնական կյանքում տեսնում եմ տղամարդ և տեսնում եմ սրտի տուզը։ Դե սրտի տուզը չի կարող վատ լինել։ Կարող եմ այստեղ ասել ամենաառաջին տպավորությունը սիրահարված տղամարդ։ Ինչ որ սիրահարված տղամարդ, երիտասարդ է, տեսեք, մտածում է, միգուցե մտածում է ինչպես մոտենալ աղջկան, միգուցե մտածում է առաջարկություն անելու մասին, տարբերակներ է փնտրում, ինչպես ամուսնության առաջարկություն անի, միգուցե աղջիկն է մտածում իր սիրած տղամարդու մասին, այդպես էլ կարող է լինել։ Ամեն դեպքում այստեղ ես սիրային հարաբերություններ եմ տեսնում ավելի, բայց կարող է մայրը իր որդուն է կարոտում, որդին ընտանիքին է կարոտում, այդպես էլ կարող է լինել, անձնական հարաբերությունները միայն սիրային չեն, ուղղակի որովհետև սրտի տուզ ենք տեսնում, չէ, առաջին տպավորությունը, առաջին միտքը, որ գալիս է, սեր և սիրահարված տղամարդ։ Ինչ էլ որ է, ես ցանկանում եմ բոլոր սիրահարներին և սիրահարված մարդկանց հանդիպել և եթե առաջարկություն ունի անելու, մյուս շաբաթ կարտը ձեզ հուշում է, որ բավականին հաջող ժամանակ է սիրային հարցերի համար, կարող եք անել ձեր առաջարկությունը, ես հուսով եմ, որ սիրահարները կհանդիպեն և իրենց ժամանակը հաճելի կանցկացնեն։ Աշխատանքի վայրում խեցգետինների համար տեսնում եմ հաջողություն, շատ մեծ հաջողություն, ճանապարհը բաց է, ինչ որ նպատակ ունեք, ինչ որ անում եք, մյուս շաբաթ աշխատանքային գործերում շատ լավ է լինելու, բոլոր առումներով, ես չեմ կարող թվարկել բոլորը, բայց ձեր անձնական գործն է, գործարք եք կնքում, աշխատանքի հետ կապված ճանապարհ եք գնում կամ պետք է գնայեք, եթե լուրի եք սպասում, մյուս շաբաթ ամեն դեպքում, մյուս շաբաթ բավականին հաջող է լինելու աշխատանքի հետ կապված ամեն ինչ և նույնիսկ աշխատանքի հետ կապված ճանապարհ։ Շատ հաջող է լինելու աշխատանքի հետ կապված խեցգետինների համար։ Ֆինանսներում տեսնում եմ բանալի։ Բանալի նշանակում է չի լինի այդպիսի ֆինանսական հարց, որի լուծումը դուք չգտնեք։ Ցանկացած խնդիր։ Ներողություն։ Տեսնում եմ, որ բանալու հետ, այո, ցանկացած ֆինանսական հարց կկարողանաք լուծել, այսինքն ամեն հարցի ցանկացած խնդիր, ցանկացած նպատակ բանալին ձեր ձեռքերում է, բանալին կգտնեք և շատ լավ կլինի։ Տեսնենք ինչ է, օ, արև։ Ես տեսնում եմ խեցգետինների համար արտակարգ լավ շաբաթ, անգամ օգնող կարտերը չեմ վերցնի, շատ լավ շաբաթ է լինելու խեցգետինների համար։ Տեսնեք, սիրահար տղամարդը այստեղ, սիրային հարցերն են շատ լավ, աշխատանքում է շատ լավ, բանալին ցանկացած ֆինանսական հարցերում, սա էլ արևը։ Ոչինչ չեմ կարող ավելացնել։ Շատ գեղեցիկ, շատ հիասքանչ շաբաթ է լինելու խեցգետինների համար։ Ես սրտանց կամենում եմ, որ իրականանա։